open source community շատ անարխիստական է, ասեն լավ, EFNet գտնենք անունը, ահագին դիկը համայնքներ կան այնտեղ, օրինակ եթե ինչ-որ մի հատ մեծ community-ի մոտ գնաս, ասենք FreeBSD-ն համատարար շատ այնպես ահագին մեծ community ունի, եթե գնաս ասենք իրա community բաժինը, քեզ կասեմ, որ իրանք նաև ունեն IRC channel, հա, որտեղ որ մարդիկ քննարկումներ են անում, ասենք կան IRC-ում, ստեղ մենք ունենք, որ տեղափոխվում ենք ուրիշտեղ, եթե գնաս channels կտեսնես, որ լիքը channel-ներ կան, հա, օրինակ ունենք free ինչ մեծ ասեմ հավանաբար, ունենք FreeBSD, general banner, bugs, դա bug է տեղեկացնելու, տարբեր լեզուներով է ունենք նույն ձև, unofficial channels, օրինակ սա մենք ենք Հայաստանին, նա տեսեք, AM bug, Armenian BSD user group, ու սենց շահունակ, տարբեր քննարկումների համար channel-ներ ունեն տարբեր տեսակի փոքր ու մեծ համայնքներ. Ու տենց, ես IRC-ում ինչ-որ լրվում էի ու սկսում էի ասենք ինչ-որ խնդիր ունենալ, իմ ամենա առաջի IRC-ին որ եղել է, որտեղ որ լուրջ քննարկումներ եմ արել, երևի թե եղել է ոստում եմ լավ հիշել, Slitaz, տենց բան կա իրականում, Slitaz Linux, որը իհարկե էլի ես բրաուզրը չի գտնի, բայց սենց անեմ երևի, կամ բադենք, Slitaz, ճիշտ եմ հիշում, հույս ունեմ ճիշտ եմ հիշում, Slitaz Linux, սա եղել է առաջի Linux-ը, ահա, Slitaz ճիշտ է հիշում, որտեղ որ մտել է Slitaz-ում, ես այն ժամանակ չգիտեի, որ ինքը IRC-ի է կոչվում, այն ժամանակ մի հատ ծրագիր կար, հիմնականում հայերը օգտագործում են աղջիկ խոսացնելու համար միրկ էր կոչվում ու այտենց կպնում էր մի հատ կիլիկյա անով չաթի, որը էլի աշխատում էր IRC-ով ու այնտեղ սկսում էին այտենց լիքը մարդիկ ծանոթանալ, այնտեղ լիքը զույգեր գիտեմ ամեն դեպքում, ուտենց Slitaz-ի համայնքն էի մտել IRC-ը, որը խաբար չէ իբբշ IRC-ով աշխատում, ինչ-որ հարցեր էի, այս մարդիկ պատասխանում էին ու ես ուրախանում էի, շատ փոքր 15 տարեկան երեխա ես, մարդիկ քո հարցերին պատասխանում էին, հետո սկսեցի մտնել ավելի security վերաբերյալ ինչ-որ տենց խառը hacking channel-ներ, օրինակի համար Metasploit անունով բան կա, ինչ անուն է, գործիք կա, որը տենց ոնց որ hacker-ների գլխավոր գործիքներից մեկն է, մտա նաև Metasploit-ի channel-ում ծանոթացա մարդկանց հետ, ովքեր ում հետ այսօր ասենք business եմ անում ես, այստեղ դրանք ինձ IRC ունեն, հա, խոսքի, ու տենց, ու ասենք իրանցից մեկը հիմա ասենք Ամերիկայում կոնգրեսմեն է, խոսքի բան տենց, շատ լուրջ տիպ է բան, ուտենց հավես համայնքներ են ու հետո որ եկա Հայաստան, ասի օքե մեր մոտ էլ արժի ինչ-որ համայնք բացել, այդ վաղ տենց լինուքսով էի տարած ու դե բոլորս գիտենք լինուքսի նշանը այդ պինգվինն է ու տենց որոշեցինք մի հատ դոմեն վերցնել, որի անունը դրեցինք պինգվինաշեն ու տենց պինգվինաշենը առանք ու ոչ բան չհասցինք, բնականաբար ոչ բան չհասցինք, որտեղ տենց
իմար չկար թե չուզեցինք թե ծույլ էինք ամենահավանական տարբերակն է որ ծույլ ենք ոչ մի բան չհասցինք ոչ մինչև հիմա այս արդեն 9-րդ տարին ենք այս տեսքը ունի ուրիշ ոչ մի բան ու տենց դա էլ եղավ պինգվինաշենը ոչ բան չհասցինք հետո մի քիչ ժամանակները զարգացան մարդիկ հիմա IRC-ի մասին շատ քիչ են խոսում մարդիկ օգտագործում են բրաուզեր ու մարդիկ բրաուզերում անում են քննարկումներ ու ես երկար ժամանակ փորձում էի հետևել թե համայնք ստեղծելու համար ինչ պետք ու հասկացա որ համայնք ստեղծելու համար իրականում 3 հատ կարևոր կետ կա առաջի կարևոր կետը այն է որ համայնքը միտեղ պետք է անի քննարկումներ որտեղ ինչ որ մի բան պետք է լինի որի մասին համայնքը անի քննարկումներ օրինակ եթե դու գնաս FreeBSD համայնքը ենթադրենք իրանք այնտեղ ինչ ունեն իրանք այնտեղ ունեն forum հա եթե ես դա գնաս ասենք community միանգամից վերումը հա forum ու եթե դու գնաս forum ընդդեմ Սիրուն ֆորում կա, որտեղ որ news announcements, blogs, news feeds, sense խառը քննարկումներ, ասենք install-ի հարցեր, hardware-ի հարցեր, մարդիկ ինչ-որ բան դնում են ու քննարկում են։ Ու փորձեցի նայել թե նմանատիպ ինչ բան կա, որը ասենք մի vendor կոպիտ ասած այս դեպքում, հա, բանի համար չի ու գտա մի հատ բան, որը կոչվում էր hacker news։ Hacker news-ը Y Combinator-ի կողմից է, որը միջազգային մեծ venture capitalist կազմակերպությունն է Stanford-ի ժողովրդի կողմից, հա, Stanford-ի ժողովրդի կողմից։ Ուտենց գտա բանը, ասենք Hacker News-ը, այստեղ օրինակ կարող ես տեսնել, ասենք ինչ-որ տես թեմա կա, հա, Kerberos open source video surveillance, որտեղ որ ինչ-որ մեկը post-ել է 48 րոպե առաջ 6 հատ comment ունի, ու ասենք տակը մարդիկ քննարկում են շատ ցիրուն։ Շատ հավես դեղեր։ Ամեն դեպքում այստեղ topic-ները ահավոր խառնային, դրանից էլի մի քան տարի առաջ ես բացահայտեցի, բայց ironically որ այստեղ մարդիկ խոսում են հիմնականում open source-ի մասին, Y Combinator open source չի։ Like actual software open source չի, որը շատ ironic բան է մեր համար։ Ամեն ինչ որ մի քանի տարի անցավ ու OpenBSD-ի ժողովրդից մեկը ասաց, մենք էլ ենք forum-ս արքում, կարա կպնենք միանանք այսօր անցած շաբաթ Lobsters-ի կարծեմ 9 տարին էր, այո, 9 տարին էր, եթե ես այստեղ մի 2 էջ հետև գնամ, նույնիսկ կարող եք դնեմ դա։ Պատապատա բում, հիսա տեսնենք ոնց է աշխատում, եթե մեկն ու մեկը տեսնի, որ Lobsters-ի բանն է, ինը տարինա կասեք, որ այդ լինքի վրա կլիկ անեմ։ Հա, ու Lobsters-ը open source software, ինքը Ruby-ով է գրած, ու ըստեղի քննարկումները ավելի բարձր մակարդակ ասել չեմ ուզում, ավելի շատ իրանք ոնց որ ավելի շատ ֆիլտրացիա ունեն, զուտ որտեղ ըստեղ աշխատում է invitation-ի մոտեցումը, հա, մեկը հրավիրում է մյուսին, մյուսը հրավիրում է մյուսին, ուտեն շառնակ։ Ու դա ստեսնես, որ ոստի ասենք լիքը մարդիկ գրանցվել են միասին քննարկումներ են անում։ Ինձ թվում է գոնե հաջորդ էջում ոստի այնքան շատ է քննարկումները ոնց տեսնում եք, որ ընդհանրապես անցած շաբաթվա գրառման համար պետք է ահագին ասենց պատտվեմ, էլի։ Լավ, ինչ չէ որ գտնեմ։ Ահա, there we go. Lobsters is 9 today. Հա, որը որ 9 years ago today իրանք հիմնվեցին ու այս կայքը միացավ ու իրանք open source Իրանք open source-ով են աշխատում։ Ուտենց ես հասկացա առաջի բանը, որ մենք պետքա, դա ինչ որ մի տեղ պետք է անեմ, որ մարդիկ քննարկումներ անեն։ Երկրորդ տեղը, որ քեզ պետքա, դա այնա, որ okay, եթե մենք այս edge-ը նայենք, ինչ որ link-եր են, չէ՞, ասենք, չգիտեմ, PopOS first impressions, ինչ որ մեկը հոտված է գրել ինչ որ բանի մասին, որտեղ որ հետո եկել էստեղ քննարկել ենք։ So քեզ ինչա պետք, ինչ որ տեղա պետք, որտեղ որ մարդիկ պետքա հոտված գրեն։ Ու դա իրականում շատ տարածված բան է, բայց Հայաստանում տարածված չի։ Չեմ հասկանում ինչի, բայց մենք դրան կոչում ենք բլոգ։ Հիմա մարդիկ մոռացել են այդ ինչը, հիմա մարդիկ վլոգինգ են անում։ Մի քիչ դժվար կլինի այստեղ վլոգինգի քննարկումներ անել։ Ահ, ու դեռ սա ասենք Ջերեմի Մորգան, նա իմ լավ մոտիկ ընկերներից է, Ջերեմիի բլոգն է, ինքը հիմնականում տաբեր օպերացիոն համակարգեր է օգտագործում, հետո սկսում է այդ օպերացիոն համակարգերի մասին հոդվածներ գրել։ Ու դեռ սա իր բլոգն է։ Ու դեռ խառը բլոգներ կան այստեղ բնականաբար, ասենք սա Swift Senpai, ինչ որ մեկը, ասենք Swift-ի մասնակետ է հոդված ագրել։ Այստեղ ասենք GitHub-ի բան է, հա, GitHub-ի ինչ որ link-ը, ու ասենք խառը link-ը նո մարդիկ դրանց շուտ ասենք քննարկում են։ Այստեղ ասենք ունես, եթե գնաս ունիսք comments, կտեսնես որ միայն comment-ները, հա, 3 րոպե առաջ, 22 րոպե առաջ, 50 քանի րոպե առաջ մարդիկ դեր քննարկումներ են անում, ինչ որ թեմայի շուտ ասենք against SQL, մեկը demo SQL-ին։ Ոնց կարան գնանք այս comment-ի link-ը տեսնենք, ու տեսնենք որ այստեղ մարդիկ ես նստած լուրջ քննարկում են, թե էսի լավ է, էդի վատ է, sense պետք է գրել, sense պետք է գրել, ու sense մարդիկ դրա ծանոթանում են։ Մոստես մեկ շատ լուրջ են ընդունել այս ամեն ինչը իրանց մոտ։ Ու ուտած, ոնց որ մեկը ասենք, տենց այս հոտվածը գրելա, որ մենք եկել քննարկել։ Ու երրորդ կետը, որ հասկացանք, որ պետք է ասենք ինչ որ մի ձև համայնք ունենալ, դա այն է, որ պետք է մարդիկ խոսան։ Պետք է մարդիկ խոսան։ Ինտերնետի ինչ թույլ տվեց, որ 14 տարեկանում Սիրիայում գտնվելով հարևանի Wi-Fi-ը հեքանելուց հետո կարողանամ շփվել ինչ որ մեկի հետ Metasploit-ի այլ ալիքում, ով որ հիմա Ամերիկայի կոնգրեսմենն է։
հա what շատ լուրջ բան էլի ասենք դու այդ ճուներ 20 տարի առաջ բայց դու այդ ուներ 10 տարի առաջ ու դու այդ այսօր ուներ շատ ավելի լավ ես այն ժամանակ իրան չէի կարող նկարուղարկել հիմա կարող եմ ես այն ժամանակ չէի կարող իր հետ live խոսալ հիմա կարող եմ ես իր հետ այն ժամանակ չէի իրեն կարողանա հավանաբար real time խոսալ որտեղ կապը գնում գալիս էր մաման պետք է հեռախոսը վերցնի որ իմանա հայրիկը ուր ամնացել մեկ է dial-up-ը կտրվա ասենք ու տենց ու դերը գավաթները հասկանալով հասկացանք որ պետք է փորձել մի քիչ համայնքներ ստեղծել այստեղ կամ ինչ որ գործիքներ ստեղծել որը մարդկանց թույլ կտա համայնքներ ստեղծել բայց այդ այստեղ իսկ ոն երեք էլ փայ Երևանեն կհագին խոսացին համայնքների մասին բայց ամենագլխավոր կետը այն է որ եթե դու ուզում ես համայնք լինի դու պետք է քեզ համարես համայնքի անդամ դակ դու չես կարա սпасես ուրիշը քեզ համարի համայնքի անդամ դու ինքդ քեզ պետք է համարես համայնքի անդամ ինձ ոչ մեկ չի ասել դու FreeBSD developer ես ես եմ ինքս ինձ ասել որ ես FreeBSD developer եմ որովհետև ես գնում եմ եւ FreeBSD-ի համար կոդ եմ գրում ասենք ոչ մեկը ինձ չի ասել որ ես Unix-ի մասնագետ եմ այլ ես եմ ասում որ ես Unix-ի մասնագետ եմ որովհետև Unix-ի վրա գործ եմ անում so դու ինքդ քեզ պետք է ասես որ ես համայնքի անդամ եմ ոչ թե ասես համայնք կա գնամ կպնեմ նո դու համայնքի անդամ ես որովհետև համայնքը միշտ կա այլ հարցը որ այդ համայնքը հավաքված է թե հավաքված չի այդ ակնհայտ քննիները համայնքի ու երբ որ ես խոսում եմ lobsters-ի ստեղծողների հետ իրանք ասում են որ համայնք պահելը շատ հեշտ է օրինակ ասենք ես այսօր FreeBSD-ի համայնքի անդամ եմ իրանք wiki-ի մենեջերներից մեկն եմ այդ շատ հեշտ գործ է բայց ես չեմ կարող պատկերացնել թե ինչքան դժվար գործ է ըգել wiki-ն ստեղծելը այդ լրիվ առանձին բարդ խնդրեմ այն դրանով իսկ մեր մոտ մենք Հայաստանում ունենք խնդիր որտեղ մենք պետք է այդ ամեն ինչը ստեղծենք հա փորձեցինք գոնե մինիմալիստական գործիքներ օգտագործել IRC-ն մի քիչ շատ հին է գոնե մի քիչ ավելի մոդեռն ստանդարտ գործիքներ լինի հավանաբար Հայաստանում մարդիկ օգտագործային Telegram մենք չենք օգտագործի որտեղ դու մարդկանց vendor lock-in ես անում հետո ամեն մարդի որ smartphone ունի ամեն մարդի որ ասենք հերախոսը համար ունի սկսենք այնտեղից ինչքան էլ շատերին Երևանում թվում է որ այդ ամեն ինչը հեշտ է այդականում ասենք Երևանից դուրս այդ ամեն ինչը շատ բարդ է այդ հասանելիության լուրջ խնդիր կա ու կան ավելի բաց պրոտոկոլներ որը մարդկանց թույլ կտա այդ ամեն ինչը օգտագործել օրինակի համար դրանից մեկը XMPP-ն է որը ինքնինով ստանդարտ է IRC-ի նման դու իհարկե չես կարող գրել Facebook-ից WhatsApp, WhatsApp-ից Viber, Viber-ից Telegram, որտեղ իրանք տենց են ուզում, այսինքն by design իրանք տենց են ուզում, իսկ այստեղ դու ունես հաղորդակարգեր, որոնք որ by design թողնում են, by design ինքը բաց է, ոնց որ mail-ը, like Yahoo's Gmail mail-ը's գրում, it's fine. It's absolutely fine. On server գներ եթե չկարողանա իր ուղարկել։ Ու տենց, ունի ձևը լեստը, ոնակ ժողովուրդը քվեարկում է։ Սա շատ կարևոր բան է, որ օրինակի համար եթե մենք մտնենք XMPP ստանդարտների մեջ, օրինակ ստեղ ունենք standard process, որտեղ որ կա process ամեն մի ստանդարտի IDE-ի համար, օրինակ մենք հիմա քննարկումներ ենք տանում, որպեսզի XMPP-ում լինեն sticker-ներ, որտեղ բարձվում է այդ կարևոր բանը մարդկանց համար, որ իրար կարողանան ուղարկել sticker-ներ, այտենց GIF-եր, բան, այդ ինչ որ կա շատ կարևոր բան։ Ու դրա համար ասենք okay, fine, քննարկում անենք դրա մասին, թե ոնց պետք է իրականացնել sticker-ներ ու մենք սկսեցինք իրականացնել sticker-ների քննարկումներ ու կա հատուկ process, որտեղ որ կա draft, հետո կա release candidate, հետո կա release, եթե հենց release-ը եկավ, հետո անում ենք in conclusion, կարճ ասած, որ վերջում էս է մեր նոր ստանդարտի կտորը, պետքա բոլորս սկսենք օգտագործել։ So if you have an idea for a new extension in XMPP, just write an in XMPP extension protocol. Սա սիրում ես եւ քո համար կանոնական բան կարող ես դրել։ Ու տենց, ու այդ իրանց process-ն է, ու ինչի է, սա շատ կարևոր, որովհետև ով ուզի կարա դառնա դրա անդամ, օրինակ այսօր մեկը ինչ որ եկավ, ասեց, հա դու բան, հա տենց FreeBSD developer ես, այն որ հա ջան, բայց like դու էլ կարաս լինես էլի, պրոստը պետք է գաս անես։ Like եթե պետք է չգիտես ոնց անես, արի ինձ հարցու, քեզ ասեմ ոնց անես։ Օրինակ չգիտեմ, դու լավ shell գիտես գրել կամ լավ C գիտես գրել, հեսա լիքը գործ գա, պրիտոմ այնքան գործ գա, որ ես մենակով չեմ հասնում հաստատ։ Այնքան գործ կա, որ 5 հոգով չենք հասնում հաստատ, արի մի հատ դու վերցրու, վաղը չեմ այսօր քեզ էլ FreeBSD org-ով mail կտանք։ Դու որ կդառնաս համանքի անդամ։ Կարող ենք քեզ չեմ տալիս գործ, դու ես տեսնում։ Այ։ Այո, այո։ Օրինակ FreeBSD ժողովուրդը ինձ գիտեն որպես մարդ, ինձ ցույցում է բոլորը թոփի հետ ծանոթ եք, ես մեկ ժամը կդա Google մտնեմ, ափսոս։ Կամ չնայած բանով wiki-ում էլ կլինի, այսենց եթե անեմ Unix top։ Ու եթե ես այստեղ մտնեմ top հրամանի մեջ, որը հավանաբար բոլորը տեսել եք, չէ, այսա top հրամանն է, չէ, որտեղ որ ցույցա տարս, այս ինչ բաթ է։ Ինձ բոլորի մոտ երևում է, թե մնակ իմ մոտ է բաթը։
այս ենց հայրը, այսա թոպի հրամանն է, որ պրոցեսներն է ցույց տալիս, օրինակ հորս արև չգիտեմ ինչի է ստեկ ոչ մի Unix-ի վրա բեթերին ցույց չի տալիս, պրոստը ասենք բեթերինի մեջ քանի տոկոս է մնացել լապտոպի վրա, ցույց չի տալիս, հեսա բրդեցի FreeBSD-ում, ասենք վերջը ավելացրեցի, ասենք գիտեմ 98% բեթերի, ասենք մեկ է մարդիկ, «Էս ինչ լավ բան ես գրել», ասենք բոլորը ուրախացան, որ թոփի մեջ բեթերին ցույց է տալիս, ուտենց ոչ մեկ չեր ասել, ոչ էլ բագեր, ոչ էլ եսի մինչեր, ասենք գրեցին, մեկ էլ բոլորը, «Էս ինչ լավ բան ու ասենք ասենք լիքը բաներ տենց են ստեղծ որ փաստացի»։ Ունեցող դու է կարող ես ասենք տեսնել, որ մի բան դու դրա կա, ես դրա կարիք ունեի, ես դուրս դրա կարիք ունեի, որտեղ թոփը միշտ դեմս բացած է եւ կուզեի մի հատ բեթերին տեսնել, ուտենց գնացի ավելացեցի, հիմա ասենք չգիտեմ, մի 20 միլիոն մարդ օգտագործում է այդ ամեն ինչը։ Ուտենց հետո ասենք հակառակը, մեկն էլ եկավ ու բողոքեց ինձ, բողոքեց, ասաց՝ «Դու ես կոդը որ գրել ես, միայն Intel-ի վրա է աշխատում, AMD-ի ու ARM-ի վրա չի աշխատում, բան, պետքա Pinebook-ի վրա էլ աշխատի»։ Ուտենց ժողայնացավ իմ վրա, հետո գնաց բագ բացեց, հետո ասաց՝ «Դե ես բագը քո վրա եմ սայնանում, դու հետո գնաս գդզես այդ»։ Անպայման ուտենց ասաց՝ «Օքեյ, ֆենտիս չկա»։ Ուտենց ուղղի չեմ դիզել։ Obviously, մինչև որ ուրիշ մեկը գա ու տեսնի, հա, Pinebook-ի համար ինձ է պետք, այդ մարդը կգնա գտնի։ Ուտենց, ու ուտենց մեկը մյուսին սկսում է բզել, ուտենց ֆիչեր ավելացնել, պակասել, ուզես համայնք ունես, ու ոչ մեկ ինձ հետ չասես, ես ուղղակի պետք էր ասի, ու քեզ էլ ինչ-որ բան ապետ կարաս գնաս անես։ Ուտենց, for it's not that complicated։ Ու ինձ վերես պրոտոկոլներն են, գնում ենք քննարկում ստանդարտի, հետո գնում ենք քննարկում իմպլեմենտացիայի, սերվերի ու կլիենտի։ So, տենց, so համայնքները այդտենց ծնվում են, ու օրինակ որպես XMPP-ի հաղորդակարգը համայնքների համար շատ լավ մոդեռն ձև է, որովհետև ինքը այսօր միակ մոդեռն ստանդարտն է։ Այստեղ մենք ունենք լիքը software, չէ՞, ասենք ունենք Pad banner, Slack, Discord, Telegram, ունենք բաց banner, օրինակի համար Mattermost, Matrix, բոլորը շատ հայտնի ծրագրեր են, ավելին ասենք Ֆրանսիայի կառավարությունն ունի ինձև օգտագործում Matrix chat հաղորդակարգը, բայց դրանք ստանդարտներ չեն, այնտեղ չի անցնում երկար ժողովրդավարական process, դրա համար մենք ունենք ինչ, մենք ունենք օրինակ այս պահին միակ իրական բաց լուծումը, դա XMPP-ն ամենն է։ Այդ նմանը նրան, որ ոնց որ պատկերացնեք, որ ասենք դու ունես web, բայց Chrome-ի մեջ ուրիշ ձև աշխատի, Firefox-ի մեջ ուրիշ ձև աշխատի, Edge-ով ուրիշ ձև աշխատի ու Safari-ով ուրիշ ձև աշխատի։ Այդ նույն վիճակն է չաթերի մեջ, ու մինչդեռ մենք էստեղ ունենք բաց պրոտոկոլ։ Բայց հեսա նորարը կսկսի բողոքել, որ ժամանակին Gmail-ը աշխատում էր այս ամեն ինչով, եւ ինքը կարող էր ասենք Samo-ի հետ խոսալ բանի Gmail-ի Gtalk-ով, մինչեւ որ մարդիկ էլի սկսեցին Gmail-ի Gtalk-ով օգտագործել մեր հետ շփվելու համար, հետո Gmail-ը եկավ ու ասաց՝ «Վсё, ես փակում եմ»։ Պրոստը տենց, որովհետեւ կարա։ Because they can. Հա, ես չի մենք չենք ուզում շփվել, այլ Gmail-ը թույլ չի տալիս, որ դուք շփվեք։ Հա, իրանք թույլ չեն տալիս, որ դուք շփվեք։ Նույնիսկ ասենք մի 5 տարի առաջ քննարկում էր գնում, որ Gmail-ը փակի mail-ը։ Which sounds very funny, որտեվ անունը Gmail-ը, բայց Gmail-ը մտածում են, որ փակի mail-ը, ասում են, դե mail-ը բարդ բան է, դες շատ է պետք mail, ասեք թող բոլորը Gmail-ը գան, անունն էլ փոխել են, դրել են inbox, հետո այդեն մեռավ, դե Google-ն է օրը մեկ բանացնում, բանամեռնում, it's fine։ Տես, օհա, օշամ, դա XMPP.org, հին անունը XMPP Jabber էր գոչվում, որը հայերեն թարգմանվում է շատախոսություն, blabbering, այսպես ասած, ու դա դրա համար մենք մի հատիկ դրեցինք Հայաստանում, սա բաց է, այսինքն գրանսֆերն էլ է բաց, նորարին էլ ունի, որը ասենք Spurk-ա գոչվում, իմ մոդել Jabber-ը է գոչվում։ Ու դա սայն տանն է, օրինակի համար, մեջը նաև կա web chat, կարաս մտնես գրանսֆես, ու ամենակայֆենը, որ կարաս դու քո սեփականը դնես, ասենք դու ունես domain, չգիտեմ, ինչ որ AUA-AM, օրինակի համար դու կարաս ասես, որ օքեյ, AUA-AM-ի վրա մենք գնենք chat, որ երեխեքը ուսանողները միասին chat-ն։ Այտենց, որտեղ ուսանողները այս թվին, ասենք, chat-ի պակաս ունեն։ Մարդիկ հազիվ zoom-ում են, միաթե chat-ի պակաս ունեն, բայց մարդիկ չեն կարող միասին chat-ել։ Ուսենց, ու նաև ունես լիքը client-ներ, ստեղ ցած սիրուն client-ները շարել եմ, ուստեղ սիրուն presentation-ը կա, ու իհարկե մեր score-ը ահավոր բարձր է, AA, այո, բայց պատահիշ չի էստեղ գրանցվես, իրականում ուր ուզես կարաս գրանցվես, կարաս գնաս ասենք նայես ուրիշ ինչ սերվերներ կան, որտեղ կարամ գրանցվեմ, հա, ասենք, բաբշե կարևոր չի մեր մոտ գալ, հեսա որ գնամ servers, ասենք, ինչ-որ այնց random սերվերներ կան, էլի ասենք, խոսքի, nickel.me, ես իմ ում սերվերն է, կարաս գնաս այնտեղ գրանցվես, խոսքի, էլի հեչ պարտադիր չի մի տեղում գրանցվել, ոնց որ mail-ում պարտադիր չի մի տեղ լինել, սա ասենց, So okay, chat-ի հենց ինչ-որ միտը լուծվեց, երկրորդը գալիս է newt
ստեղծելը, երբ որ դու պետք է նույն ստեղծես, որպեսի դրա մասին մարդիկ խոսան, ու դրա լուծումը իրականում շատ հեշտ է, երկար տարիներ, ասենք, մենք դրան կոչում ենք բլոգել, մարդիկ մոռացել են բլոգելը որնա, մարդիկ հիմա գրում են Facebook-ում։ Ու Facebook-ում որ գրում են, մենք չենք տեսնում, որտեղ նախ վրա Google-ով ինդեքս չի էլ լինում, որ մի հատ կարողանաս գտնել 1 ու 2, եթե բացես, մեկ էսը բանը հելնում, ասում դե գրանցվի։ Բանը որ տենց, ասում գրանցվի, իմ ինչա, ասենք, եթե մեկը, չգիտեմ, իմ բլոգը գնա, ասենք Antranig Vartanian, նախ վրա անոնս չեմ կարողանում ճիշտ գրել, կներեք, ասենք մտնես իմ բլոգը, տենց ինչո՞ւ բան չի թռնում դեմքի դա, դու այնպես կարաս հանգիստ կարդաս քո համար, կարաս նույն ձևով ուրիշ լեզվով կարդաս, այնպես կարդաս քո համար, էլ ինչ խնդիր կա որ, ասենք նույն ձևով կարող ունենալ, ասենք նորայրի բլոգը, այսինքն մտնեմ ու ասենք նայեմ նորայրի վերջերս ինչի մասնա խոսում, հա, իր edge-երը եւ այլն եւ այլն, ուսենց, որտեղ վերբը բաց բանա։ Հա, օքե, մի քիչ մարդկանց համար կարող է էստերին բարդ, հա, մենք գիտենք ոնց բլոգ պահել, ոնց կայք դնել, մարդիկ կան որ կամ չեն կարողանում կամ չգիտեն, դրա համար ասենք օքե, մի հատ էլ դրա համար համակարգ սարքենք։ Դրա համար սարքեցինք մի բան, որը կոչվում է այս այա։ Օրագիր հայ, հայատար դոմեյնով, որտեղ մենք արդեն ունենք հայատար դոմեյներ։ Ու օրագիր հայը ի՞նչ է։ Ինքը ընդամենը համակարգա, որտեղ որ մարդկանով կարողանում ես բլոգել։ That's it։ Այդքանն է, ուրիշ բան չի ինքը։ Համակարգա, որտեղ որ կարող ես բլոգել, եթե գնաս about-ը կարդաս, օրագիրը աշխատում է ինչ-որ open source software-ով, որը կոչվում է write freely, այո, մենք իրաց donate անում ենք։ Իրա գլխավոր վարչապետն եմ ես, հարցերի դեպքում կարող եք գրեք մեյլ, ու մեկ էլ ըստեղ մենք ունենք այս պայն 45 հատ բլոգ, որոնք որ հրապարակել են 259 հատ արտիկլ, սա ես deploy եմ այլ փետրվարին։ Այսինքն մենք հիմա տեղ ունենք, որտեղ որ մարդիկ կարող են գալ եւ ինչ անել եւ գրարել, օրինակ ըստեղ voyager-ը, ասենք ինչ որ presence or absence, there is no in between, մեկը եկել գրելա ինչ որ անձնական դե and the time comes and you just don't want to share your violence, sense kare tigrani եկել ասենք քննարկում է տաքսի վարորդների ցածր գնահատականի մասին, երբ որ GG-ով կամ Yandex-ով եսիմ ինչ ես անում, ասենք մարդիկ կարավաներ գրում են, քննարկում են, եսիմ ինչ են անում։ Այդպես։ Հայական տարբերությունն է, որ դաշնազերքի ցանկացած սերվերից, ցանկացած մասնակիցների սերվերից կարելի է հետևել։ Հենց իրանք, ոչ թե մեկը պետք է։ Լինքը դառնում է մարդ։ Ինքը դառնում է դաշնազերքի անդամ։ Մենք ունենք դաշնազերքը, մենք ունենք դաշնազերքը, որտեղ որ էլի հաղորդակարգա, արդեն սոցցանցերի համար, այսինքն որ մի սոցցանցից մի սոցցանցի հետ խոսած, մի սոցցանցի հանգույցից մի սոցցանցի հանգույցի հետ խոսած, դրա համար մենք ունենք Mastodon-ը, բանը, Social Home եւ Activity Pub-ը, երկուսն էլ ստանդարտներ են, ու նույնպես էլ այս Skype-ը օրագրի եւ այս ծրագրավորման ապահովումը Rightfair-ին աշխատում են, ինչով աշխատում են այդ հաղորդակարգերով, եւ նաեւ ինքը ունի feed ավանդական RSS, եթե ուզում ես մարդկանց RSS-ով կարդալ նորմալ մարդու նման։ Okay, so ինչ ունեցանք։ Մենք ունեցանք chat քննարկումների համար, մենք ունեցանք օրագիր բլոգելու համար, ու մենք նույն ձևն ունենք, ես ես չէի։ Is that me? No. All is good? Not good. Okay. Ինչ հայ։ UPS-նա, հա, լավ, ոչինչ։ Ու մենք էլ մի հատ է վերջում սարքեցինք էլի հայատար դոմեյնով, իհարկե խոսենք .sansarner.hi, որտեղ որ հավաքվում ենք եւ ինչ ենք անում, խոսում ենք, օրինակ, չգիտեմ, վերջերս մեկը գրառելա OWASP Top 10 կամ ինչպես պետք է անվտանգ իմպլեմենտացնել գործողությունների հաջորդականությունը, որը գրելա, ասենք, Լևոնը մի հատի կոմենտ կատակը, sense շատ ցիրուն, օրինակ կարող ես գնալ, ասենք, մեկնաբանություններ, ու sense նայել, ասենք, մարդիկ ինչեր են մեկնաբանում, ըստեղ մեկը եկել քննարկումա OOP-ի մասին, ինչ որ մեկը ըստեղ քննարկումա Pascal-ի մասին, մեկը եկել քննարկումա Telegram-ի մասին, մեկը եկել քննարկումա ծրագրավորման մասին, մեկը եկել քննարկումա FreeBSD-ի մասին, ու sense մարդիկ խառը եկել քննարկումա։ Ու sense էսա են դրել։ So sense. So մենք հիմա ունենք ինչ, մենք ունենք chat, որը դու եք կարաս կոնդենայս, մենք ունենք օրագիր, որը դու եք կարաս քո սեփական բլոգը ունենաս, ու մենք ունենք քննարկման տեղ, որտեղ որ դու եք կարող ես գալ եւ քո կոնտենտը այստեղ լցնել։ Հասկան որ մարդիկ ցած տեսնեն, որ տենց բան կա, ու որտեղ ինքը բացա, դու նաեւ կարող ես տեսնել բոլոր user-ներին, թե ով ումը հրավիրել, այսինքն slash user-ովա կարծեմ, ասենք որ user-ը ումը հրավիրել, եթե ես գնամ lobsters-ի բանը, ինչա փոխվում։ Lobsters-ի ու՞ր է lobsters-ը, չեմ գտնում, գիտես։ Դեմ դե պետք է լիներ, հեսա գտնեմ։ Lobs the rs, այսինքն, թե դու գնաս ասենք lobsters-ի users-ը։ Յո։ Դեսնես որ իրանց մոտ user-ները ահավոր շատ են, like ահավոր շատ են, էլի, ու սա 9 տարվա աշխատանքի արդյունքն է։ Իրանց մոտ փոխվել է 3 հատ admin,
մոտավորապես ամեն 3 տարի մեկ ու իրանք ունեն այսքան շատ user, որտեղ մարդիկ մեկը մյուսին հրավիրել։ Բնականաբար իմ անունն էլ էստեղ մի տեղ կա, որտեղ ինձ հրավիրել էր Ոզնիակը, որովհետև ես իրանց IRC-ում շփվում էի մոտավորապես այդ մի տարի առաջ ուզախ, ոչ որ ասեմ դու կարող ես ուղղակի account ուզես, քեզել էլ account տան կուտաս։ Ոստեղ կան գլխարկներ, որտեղ մեկը կարող է գլխարկը հակնել ինչ որ կազմակերպության կողմից խոսալուց։ Օրինակ, ստեղ ունենք Apple-ի աշխատողներ, ստեղ ունենք Apache-ի կազմակերպության աշխատողներ, Arch Linux-ի developer-ներ, ասենք խառը մարդիկ, հա, ունենք ինչ որ Bitcoin-ի core developer-ներ, Luke-նա դա, ունենք Cisco-ի ժողովուրդ, ունենք CoreOS-ի ժողովուրդ, ասենք տարբեր կազմակերպություններից կան։ Դեռ մոտ էլ եթե չեմ սխալվում, գլխարկներ կան, բայց վստահ չեմ, որ գլխարկներ ունի, մի հատ կարող եմ գնալ users գլխարկներ, այսպես մնաց ես ով որ վարչապետնա, ու նա կարող գնան ախ obviously, կարող գնան նաև աղբյուր, որտեղ որ source code-ն ա դրած, ու նաև բնականաբար նաև ահագիման հայերեն ենք թարգմանել, ասենք սա հայերեն ա թարգմանած, պիտակներ ունենք, որովհետև քեզ պետք է նաև ինչ որ իմանալ, թե ինչա կատարվում, ասենք արհեստական բանականություն եւ անջատվեց։ Alles klar? Всё անջատվեց իր։ Դրա, ոչինչ, ինքն էլ անջատվեց։ Okay-a? Okay, chi? Զրամար okay-a։ Շատ կարևոր է զրամար okay-a։ Ուտենց մենք ասենք ունեցանք համայնքներ այդ ամենի միջոցով, այսինքն մենք փորձեցինք սարքել ինֆրաստրուկտուրա, որով որ մարդիկ կարող են սկսել համայնքներով զբաղվել։ Ու մնացածը արդեն հեշտ է։ Հիմա օրինակ Python-ի, օրինակ ես լուրջ քննիր եմ տեսնում Հայաստանում այն, որ մեր համայնքներից chat-երից մեկում լավ հետաքրքիր քննարկումներ էր գնում իրար հետևի, ու մեկ էլ մի քանի մարդիկ սկսեցին խմբից դուրս գալ։ Հենց ես իմ of left the group Telegram-ի խումբեր գնացի մարդկանց DM-ով գրեցի, ինչի դուրս եկա, ասում եմ, դե շատ են խոսում, like that's the point, որ մարդիկ շատ խոսան, էլի, որ դե շատ միութար է, երբ ուզում ես կարթա բան ասենք, էլի, այդ կուլտուրան չկա, which is fine, not ենք սովորում այդ ամեն ինչը, բայց ամեն դեպքում ասենք կա նաև երկարաժամկետ համայնք, որտեղ ասենք խոսենքում կարող ասանել ու մարդկանց սովորացնել, էլի, բլոգներում գրել, թե ոնց համայնք բլոգներում կիսվել իրանց գիտերիկներով, որ մարդիկ գնան ու կարդան։ Ինչ որ բան ես ուզում ասել։ Մի փոքր մտածել եք, ինչի՞ է լինում, որ մենք ենք միշտ գնում հարց տալիս ինչ-որ մեկին, ինչ-որ բանի մասին։ Այդ ճակերը, որտեղ այդ մարդիկ են գրել այդ software-ը, ու իրենք ամենալավն են պատասխանում։ Փաճառով իրենք չեն պատասխանում։ Ինչի՞ մենք չենք պատասխանում ինչ-որ բանից, որտեղ մենք ամենալավը չենք այդ բանից, որովհետև մենք չենք գրել դա։ That's true, that's true. Օրնակ դամ այսօր հարավոր jail-ի մասին presentation ունեի։ Ու ասենք, եթե free BSD-ում ինչ որ բան են քննարկում jail-ի մասին, մեկ էլ տեսնում եմ տենց ինձ ինչ որ mail-ը ակել, հիմնականում ինձ jail-ի ստեղծողը ու ներկա maintainer-ը, ասենց երեքից mail-ը գալիս ինչ որ մասին, որտեղ մենք գիտենք։ Բայց օրնակ, եթե ես ասեմ ուզում հարցնել, ես է գնում եմ հարցնում եմ դրա ինչ որ մի բանի ստեղծողին։ So, հա, մեր մոտ չենք հարցնում, օրինակ, եթե ես գնամ, եթե ես ենթադրենք հարց ունեմ ինչ-որ մի բանի մասին, որտեղ որ Google-ելուց ինձ բերում է այդ error-ը տպող source code-ը, like that actually happens, for the bonus Google-ում ու քեզ բերում է այդ error-ը տպող source code-ը, ուրիշ ոչ մի result չկա, ում պետք է հարցնես։ Երկու լուծում ունես, կամ գնալու ես source code-ը կարդաս, մեր մոտ այդ կուլտուրան չկա, կամ գնալու ես համայնքին հարցնես, մեր մոտ էլ այդ կուլտուրան չկա։ Մեր մոտ նույնիսկ նորը ծնվել կուլտուրան stack overflow-ում հարցեր գրելու, մենք հիմնականում սովոր ենք կարդալուն, ասենք որ գրում ես, ուրախանում ես, որ մարդիկ բան են գրել stack overflow-ում, ուտե։ So yeah, that's pretty much accurate։ Հարցեր համայնքների այս mass-ով կարճ ասած, եթե կան, մեծ հաճույքով պատասխանեմ։ Ասա։ Որտեղ արշի պրոստ ասենք դուք ստեղծել եք ինֆրաստրուկտուրան, ասենք այդ ենթադրությունը, ես բանի տեսակից կասեմ, հա, մարքեթոլոգների տեսակից, ասենք հիպոթեզա, հետո պետք է ստուգես, ահա, ասես եթե ճիշտ է, ասենք շարունակես դիզայնս, եթե չէ, հիպոթեզա, դե ստարտափը դիվոտնա։ Ու ասենք ենթադրություն, որ ինֆրաստրուկտուրան բավարար չի, ստեղծել եք ինֆրաստրուկտուրա իրենք ելեմենք բանոց, ու պրինցիպին ո՞վ պետք է ստուգի դա, մարքեթ հնձվում են դա, թե չէ, I don't օրնակ գլխավոր հարցերից մեկն է, որ ես իհարկե այս համայնքների մասով ահավոր երկար եմ քննարկել դրսի համայնքների հետ, մնամատ lobsters-ի հետ։ Ու իրանց պատասխանն է, որ ահագին ճիշտ ուղու վրա ես, բայց մի հատ խնդիր կա կոմոդ, որ համայնքը բաղկացած է մարդկանցից։ Ու արդյոք կոմոդ կան բավականին մարդիկ, օրնակ երբ որ ես օնլայն եմ քննարկում, ասում եմ, օքեյ, թող առնի գոնե 10 հոգի, այդ դա բաց չի։ Ու երբ որ ես սա պատմում եմ Թայլերին, որ ամենից են գրել, ինքը ասում է, այդ օքեյ է, որտեղ ասենք Օհայոյի ամբողջ ինֆոսեկի community-ին 20 հոգի են, էլի, եկա մեծ նահանգի, որտեղ որ 900 000 հոգի մարդ է ապրում, ընդհանուրը 10-20 հոգի, այդ օքեյ է լրիվ։ Ու մեր մոտ էլ օքեյ է, որ լինի 20 հոգի, ինչ որ մի համայնքը։ Հիմա Փայ Երևանը մենք ասում ենք համայնքը, բայց իրականում 5 հոգի են։ Իրականում մնացած 200 հոգին ընդհանուրը consume են, իրանք produce չեն անում։
and that's okay. Կարևոր որ այդ հոգին consistently պահում են այդ ամեն տեսակի consistency-ն, այդ ամեն ինչը արտադրելու։ Հիմա եթե մեր մոդել մենք գոնե ունենք 20 հոգի օգեվոր խոսենքում, որը մեկ link կդնեն, դու մեկը ասենք տաների ընթացքում ահա որ մեծ տեսակի քննարկումներ կունենաս, ու այդ հենց եղել է lobster-ի պատմությունը, եթե գնում ես իրանց slash stats-ը, տեսնում ես, որ ասենք ինչքան քիչ աղել host per-ը, հետո շատացել է, հետո շատացել է, հետո ասենք peak-ի է հասել ու սենց խառը գնում է, էլի գալի ասեն։ Ու այնքան խառնա ասենք lobster-ի community-ն ազդեցություն ունեցել IT-ի վրա, որ ասենք lobster-ի emoji-ն, որ կա, lobster-ը ոնց է հայերեն դիտեմ, lobster։ Lobster. Հեցգետինի emoji-ն իրանք են propose արել emoji foundation-ին, որ լինի ասենք հեցգետինի emoji։ Այ իրանց ազդեցությունն այդքան մեծ է եղել, վաղաչեմ հիսոր մենք էլ կարանք ասենք կոսկի, չգիտեմ, Արցախի բանը ավելացրեք, հա, Արցախի դրոշը ավելացրեք։ Դենց, խոսո, այդ այդ Ինչի համար? Single responsibility principle factor-ը համար գործողներ չեն, այսինքն process manager-ը լավ, լավ բան ես ասում, օրինակ, օքեյ, օքեյ, հասկանում եմ քո ասածը։ FreeBSD-ն մի քիչ շեղվել է այդ մոտ։ Ասում ես օրինակի համար մեր թոփում նաև ցույց է տալիս ZFS-ի վիճակը, swap-ի վիճակը, disk-ի վիճակը, որը by default off է, by the way, որը by default off է։ Եթե ասենք առաջի բողոքս որ եկել էր հենց Warner Launch-ներ, օրինակ FreeBSD-ի համանգից, ինքը Netflix-ում աշխատում, ասած, կլինի ես անջատես вообще, ասում եմ ինչի, ասում է, դե մեկ սերվերների վրա ենք աշխատացնում, մեկը ասենք Netflix-ի սերվերի վրա top ես բացում, տեսնում ես battery 0%, որտեղ սերվերը ասենք, ասի problem չկա, հետո ինչ ենք անում, ստուգում ենք battery-ն-ը, նոր ենք ցույց տալիս, right? So, հետո ստուգում ենք Pinebook-ը, օրինակ, օքեյ, ցույց չենք տալիս, որտեղ սխալա ցույց տալու, ասենք, բան, ցույց տալիս 1400%, բանեմ որ որտեղ չի ճոգում, այլ ընդ ուրիշ տեսակ պրոտոկոլ աշխատում ու տենց։ So, հա, հա, այդ այտես այդ back and forth-ը կա, որ ասենք մեկը բողոքում է ինձ, ես դզում եմ, օրինակ վերջերս ես էի կոնցեպտուալ դզում եմ տեսնում, այսինքն այդ ծրագրին նպատակը դա չի։ Վերջակետ։ Հա, ծրագրին դեպքում ես ատալիս վերևումս թե չէ լալի մեջ։ Ինչա, ինչա։ Որը մեր մոտ եթե հաշտում ասես, ես առանց այդ լինկունը թե չէ։ Մեր մոտ if config-ն ասես տալիս։ Իտ արբեցող Linux-ի թոփը, որ չի հասկանում C-group-ը, էլի, որտեղ մեր մոտ ամբողջական ասա։ But anyways, մենք այդ back and forth communication-ը կա, ես էլ չես patch-ը ուղարկել, մեկը եկավ ասեց, որ այստեղի bash-ի այս տողը վատ էս գրել, ասենք ստանդարտին համապատասխան չի, գնա դզի, ասենք որ code-ները սխալ են գրած։ Սկսում ենք back and forth գնալ գալ, ոչ թե որ լավ բան դառնա դա, ասած։ Բայց մի բան ասենք, community-ը ասած, այս մարդկանց բազմությունն է, էլի, ասենք գործիքները սարքել է, հիմա պետք է user-ներն են, որ նա ասենք։ Ես որտեղ ունեմ Հայաստանի տեսությունը դրա վերաբերյալ, որովհետեւ օրինակ Հայաստանում դու ես փորձում եմ հիշել ինչի ենք մենք այդ գաղափարին հասել, հա, Հայաստանում դու ուներ լիքը Python անողներ, բայց մեկը community չէր ստեղծվում, ոչ թե որ չեղավ Telegram chat-ը։ So, Հայաստանում Python-ին Armenia-ում կա Facebook-ում։ Հա։ Բայց ասենք ասացենա որ մարդիկ Հայաստանում ոնց որ քաղաքականության մեջ են պահանջում որ լինի մի հատիկ բրկիչ, նույն ձև էլ IT-ի մեջ են պահանջում որ լինի մի հատիկ գործիք։ So այդ խնդիրը մենք ունենք, որ which is okay, բայց հնարավորակի ընթացքում պետք է այդ մտածելակերպը ամեն դեպքում օգտագործել մարդկանց ավելի շատ առաջ տանելու համար։ Սովետից եկած բան է դրանից։ Ինչից։ Սովետական միությունից եկած բան է, որ մեր մոտ կար վերևից։ Հա։ Դե ես Սիրիայի քաղաքացի եմ, մեր մոտ։ Ասացի, մեր մոտ ավելի փոքր է գործիքներ, ասեմ, գործիքները մարդ կարճ ասած այսքանը համայնքների ներկա infrastructure-ի մասին խնդրում եմ նաև գրեք բլոգներ, պատմեք ձեր պատմությունները եւ հետո մենք կքննարկենք այդ մասին։ Կգժանք ձեր վրա, դուք հետո մեր վրա։ Իմ վրա շատ են գժացել Hacker News-ում։ Դենց, մեկը ասում է, այս ինչա բլոգը, դες հալ անգլերեն նայի բան։ Դենց, հենց մենք վրա։ Կարճ ասած, այդքան, շնորհակալություն։